գրեթե անդադ ես այս մասին մտածում եմ, այս խնդրի մենք ոնց կարող ենք խուսափել, չէինք կարող խուսափել, բայց ես հիմա եկել եմ, ինձ հաճախ գիտեք ինչ մեղադրում են, ասում են դու այս ինչ թվի ամսի այս ինչին, սենց բան ես ասել, հիմա խես սենց բան ասում։ Մեր հասարակության մի մասը, չգիտեմ, դա խորհրդային դաստիարակությունն է, դա ինչն է, իրանք մտածում են, եթե ես մի անգամ ասել եմ, որ այստեղ 150 գրամ ջուր կա, եւ եթե հետո պարզվում է, որ այստեղ 200 գրամ է եւ ոչ թե ջուր, այլ ջերմուկ, ամոթ է, որ ես այդ մասին ոչ թե ամոթ է, այլ ուրեմն դավաճան ես քո ինքնությանը։ Այո, ու ես ավելի լավ է գիտակցելով, որ սա ջերմուկ է եւ ոչ թե ջուր, շարունակեմ պնդել, որ սա ջուր է եւ եթե ես դա չեմ անում, ես ուրեմն դավաճան եմ, ես այլ եմ, այս էլ կա, ես նկատել եմ, որ այս էլ ունենք, որ ասում եմ ընկեր, ես կարող էի, չէ, աբգար փնտրող հայրը կարող է, չէ, էմոցիոնալ ինչ ասես ասի, ու լավ էլ կանի, որ ասի, ճիշտ է, բայց այդ մարդը իրավունք ունի, չէ, հետո մանավանդ ինքը պատգամավոր է եւ կարողանում է հասու է ինչ-որ թղթերի, ինչ-որ մարդկանց եւ ինչ-որ բաներ է ճշտում ու պարզվում է, որ հես բաժակը ընդհանրապես տակ չի ունեցել եւ մեջը ընդհանրապես ջուրել չի եղել, բայց չասեմ այդ մասին, թե ամոթ է, ավելի լավ է ես այն իմ հինը պնդեմ, ասեն այս ինչ քաջ է այս գեղամը, քան թե ասեմ ժողովուրդ գիտեք, որ այս է իրականությունը։ Հիմա պարոն Կոնջարյան, ես գիտեմ, որ այս ընտրությունների արդյունքը ինձ չի հետաքրքրում եւ չի անհանգստացնում, որովհետեւ պարզ է ընդհանուր, որ ինչ արդյունք ենք ունենալու։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է հետ հունիսի 7-յան Հայաստանը։ Մենք խնդիր դնելու ենք շարունակել մարդկանց ցույց տալ իրականությունը, որովհետեւ իհարկե գիտեմ կարծիք կա, ասում են դե ով ինչ ուզում է թող մտածի, մենք շարունակենք մեր չգիտեմ մանկապարտեզներ, դպրոցներ կառուցել, սահմանազատումը կանենք, բան, բայց դե ոչինչ, թող մտածեն, որ մենք 5000 երեխա ենք սպանել կամ Տավուշի հողերը ինչ էլ բառ են գտե, չէ, հողահանձնող, հողատու, հայրենահանձնող, Տավուշի դեպքում հայրենահանձնող էին ասում։ Դուք ինչ եք կարծում, որն է համադրել, թե դե թող մտածում են մտածեն, ինչ ուզում են մտածեն, մենք մեր գործը անենք, որն է ճիշտը։ Լավագույն տարբերակն իհարկե համադրելն է, բայց երբեմն մարդուն ճիշտ ճանապարհին բերելու համար պետք է ի հեճուկս բոլոր մեղադրանքներին շարունակել անել այն, ինչին որ դու հավատում ես, եւ ես վստահ եմ, օրինակ մարդիկ, ովքեր որ տարիներ առաջ ինչ որ թերահավատություններ ունեին, այսօր իրենք գետնի վրա տեսնում են մեր իրականացրած քաղաքականության արդյունքները, օրինակ խաղաղության տեսքով, օրինակ որոշակի ներքին սոցիալական, տնտեսական, առողջապահության ապահովագրության եւ մնացած հարցերի տեսքով, եւ իրենք շատ, որտեվ կյանքը լավագույն ապացույցն է, բայց իհարկե խոշոր հաշվով մենք մեր ժողովրդի հետ միասին ենք այս ճանապարհը անցնում, մենք առանձին չենք անցնում, մենք մենակով չենք անցնում, մենք մեր ժողովրդի հետ պորտալարով կապված ենք։ Նիկոլ, ես չեմ ճանաչում մի մարդու Հայաստանում, որ հայ ժողովրդի, Հայաստանի ժողովրդի հետ այնքան օրգանական կապ կարող է ունենալ, որքան Նիկոլ Փաշինյանը, եւ ինքը ժողովրդին զգում է, ժողովուրդն իրան է զգում ու սրա դեմ է, որ ընդդիմությունը ոչինչ չի կարողանում անել։ Ես տարբեր առիթներով ասել ենք մենք ազգային ժողովի ամբիոնից, ուրիշ տեղերից էլ եւ ասել ենք ժողովուրդ, այդքան խոսում եք, ասում եք, որ դուք լեգիտիմ չեք, Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ չէ։ Շատ լավ, մի հատ կարելի է մի անգամ մի գործողությամբ դրա պատասխանը ստանալ։ Նիկոլ Փաշինյանը արդեն հեսա 2 ամիս է ուղիղ եթերը միացրած ամբողջ հանրապետությունով շրջում է։ Կարա Հայաստանի նախորդ նախագահները կամ այն մյուսները, ովքեր այսօր գալիս են որ փրկեն, կարան ուղիղ եթերը միացրած մի քանի ժամ շարունակ, ոչ թե մոնտաժ անելով